Ախտուման բարոյություն։ Անդրադառնալու եմ քրիչանոմատ զանգահարել 112։ Նոր կորոնավիրուսի համաճարակի հետ կապված երկրում հայտարարված է արտակարգ իրավիճակ։ Խնդրում ենք դրսևորեք բարձր պատասխանատվություն։ Տանից դուրս եկեք միայն ծայրահեղ անհրաժեշտության դեպքում։ Պահպանեք անձնական հիգիենան, խուսափեք մարդաշատ վայրերից կամ պահպանեք առնվազն 1 մետր հեռավորություն։ Անհրաժեշտության դեպքում պահպանեք ինքնագիտացման կանոնները։ Շրջարական խնդիրների արտահայտության դեպքում անմիջապես դիմեք դեմ բժշկի։ Մաղթում ենք առողջություն։ Անհրաժեշտ օգնության համար զանգահարեք 112։